Սեպտեմբերի 12-ին կորոնավիրուսի հետևանքով վախճանվեց հայ եկեղեցու միանձնուհի քույր Տաթևիկ Դանելյանը։ Նա 2000 թվականին Մենաստան եկած առաջին միանձնուհիներից էր։ Քույր Տաթևիկը 11 միանձնուհիների հետ փորձաշրջան է անցել Հաղպատավանքում, ապա տեղափոխվել Էջմիածնի Ռիփսիմևանք, հետո էլ ծառայությունը շարունակել Սուրբ Գայանևանքում։ Արդեն մի քանի տարի է քույր Տաթևիկը 7 միանձնուհիների հետ ճկնում էր Արագածոտնի թեմի Ղազարավանի Մենաստանում։ Մեր նկարահանումները միանձնուհու հիվանդությունից ընդամենը օրեր առաջ էին։ Քույր Տաթևիկը խոսում էր Մենաստանի ապագա ծրագրերի անելիքների մասին, իր երախտագիտությունը հայտնում Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսին կանանց վանական կյանքով ապրելու հնարավորություն տալու համար։ Այդ հոգածությունը իր վրա է վերցրել եւ թերևս շատ բանը ոչ միայն իրեն ենք պարտական, այլև պարտավորված ենք շատ զգում։ 63-ամյա քույր Տաթևիկը մինչև վանք տեղափոխվել է անգլերենի մասնագետ է եղել, աշխատել ազգային գրադարանի այլալեզու գրականության բաժնի գլխավոր գրադարանավար, եղել Գանձասար աստվածաբանական կենտրոնի խմբագիր, որպես թարգմանիչ աշխատել տարբեր կազմակերպություններում և հաստատություններում։ Բազմազբաղ ու կայացած մասնագետը վճռել է ամեն ինչ թողնել և ապրել վանական կյանքով։ Բազմից է խոստովանել, որ իր այդ քայլը աշխարհի կյանքից փախուստ չի եղել, այլ կոչման և առաքելության գիտակցում։ Վանականության հիմքը, նպատակը կարելի ասել, ավետարանի իրականացումն է։ Այսինքն, այն ինչ որ ավետարանում ասված է և շատերին կարող է չափազանցություն թվալ, դա պետք է իրականացնել և դա հնարավոր է վանական կյանքում։ Իբրև Մենաստանի հնաբնակ, քույր Տաթևիկը նորեկ երիտասարդ միանձնուհիների համար օրինակ էր։ Նա իր վարքով ցույց էր տալիս համակեցության կանոնները, օգնում հաղթահարել միանձնության փորձությունները, խիստ կանոնակարգված կենսակերպը։ Այն, որ մենք այստեղ ապրում ենք և կարելի ասել, որ երջանիկ ենք զգում մեզ, դա էլ արդեն վկայություն է, որ սա Աստծով ստեղծված կառույց է և չափազանց կարևոր։ Քույր Տաթևիկի մարմինը կամփոփվի Ղազարավանի Մենաստանում։ Լուսինե Բալյան, Գևոր Կավակյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական Կյանք։